Ռեկորդային տաք ջերմաստիճան է ասում են հրաշտակների քաղաքում։ 35 աստիճան վաղը, մի քանի օր 35 աստիճան։ Օգոստոս ամիս, համեցեք, հրամեցեք։ Ես այդ կապակցությամբ իմ Palm Springs-ի մայքին եմ վերնա շապիկն արժի, որովհետև ինչ եղանակ լինի, չլինի, այդ կողմերը միշտ զարմանալիորեն միշտ պայծառ է բան։ Մի հատ անապատ բացի այդ քամիները որ կա, այդ հով մաղացները բան, ասում ատեղ որ շարժը օդի շատ ակտիվ է, ամպերը չեն կուտակվում, այդ կողմերը միշտ պարզ երկինք է լինում։ Հա, այնպես որ մի լավ ընկեր ունեմ, ես վերջերս որ եկել գնացել էինք իրանց դաչա, եթե կարելի է տենց ասել Palm Springs-ի պարագայում, այն որ ուժեղ անձրևներ եկավ, չէ՞, շատ ուժեղ անձրևներ էր, բան անձրևով բան այդ 210-ով դղրդալ են գնում եմ այնտեղ մի քիչ ֆլուդ արեաներ կան եւ այլն, բան անցանք, բան այդ հողմաղացները մորանգոյի այդ կողմերով անցանք եւ այլն, արև, արքայություն, պարս երկինք, ընտիր, մի խոսքով բարեկամներ Այդպես լինում է, երբ որ ինքնաթիռով անձրևով տորը թռչում ես, չէ, սև մեկ էլ դուրս գալիս է արևը, նոր ես հասկանում, որ արևը կարճ, դու չկա, դու էիր ուրիշտեղ։ Այդ շատ բայց եկեք խոստովանենք ովքեր որ թռել են այդ վատ եղանակին, այսպես ասենք, ինչ դղրդոցով է այդ ամպերի մեջով անցնում, տուրբուլենս է լինում, ինչ է լինում, բավականին թափ է տալիս, մինչև որ այդ սև ամպերից դուրս է գալիս նոր հարաբերական կանոնավորվում։ Ամպերի մեջ օդի խտությունը ավելի մեծ է, դրա համար այդ վիբրացիաներն տեղի ունենում։ Բայց այն անցյալ օրը բան էի կարդում այդ մասին, այդ վիբրացիաներից պետք չի վախենալ, որտեղ ինքնաթիռները դիզայն արված եւ ստուգված են շատ ավելի մեծ այդ բաների, որ պիտի դիմանան։ Ճնշումները, հա, ավելի զիլ են, ավելի, բայց ով չի դիմանում, այ դիմանալ ասեցիք։ Ով չի դիմանում, կանգատվել է եւ այլն մարդա մեկը։ Առաջին նախագահը։ Ինչից։ Առաջին նախագահը այսօր լույսերը կտրել են, հա։ Բա տեսնում ես, ասենք 2 տարի ժողովրդին իր օրոք մութի ծրտի մեջ պահած մարդը գանգատվում, ասում է լույս չունենք մեր տունը։ Բա այդպես բան է, պարոն նախագահ, կյանքը այդպիսի անակնկալ է։ Բայց բարձեցին ինչը, հեծը բարձաբանում տարածեց, բարեկամներ, ուրեմն ինչ-որ մի շինարարական ընկերություն ապօրինի գործողություններ արել, տվել է մի քանի շիտ վառել է։ Եվ ամբողջ այդ տարածքում ասում է լույս չկա։ Հիմա ես կգտնեմ պաշտոնական հաղորդագրությունը, բայց ինձ զուտ երևույթ։ Հիմա կասեն դիտմամբ են անում, ախր ուրիշը որ ասի, մի հատ ինչ-որ Facebook-յան fake խոսի, ասենք լավ, հիմա հեչ։ Բայց ասում է անձամբ առաջին նախագահը, սա ասում է իշխանության վարած քաղաքականությունն է, իմ տունը անջատել են լույսերը իմ դեմ, ասում է սա քստմնելի արարք է, հարգելիներս մի քիչ մեծահոգի եղել։ Ախր նայեք, էլի մի բան ասեմ, ինչեւ դու գտնես, չէ։ Ախր այդ մակարդակի մարդը, որ դու երկրի առաջին ազատ Հայաստանի առաջին նախագահն ես եղել, բայց դա ինչ բաներ է հետը բերում։ Մի հատ պարզի փաստերը, մի անգամից մի հարցակվի, տես ասա այս բաներից ելնելով, ոչ թե որ մի անգամից վեր կեն ասում, գտա պաշտոնական հաղորդագրությունը, ուրեմն Էլեկտրական ցանցեր ընկերությունը պարզաբանում է տարածել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի առանձնատան եւ գրասենյակի հոսանքազրկման վերաբերյալ։ Անջատման պատճառը եղել է այն, որ Յուվենտուս ֆուտբոլի ակադեմիայի մասնաշենքի կառուցապատող կազմակերպությունը առանց ցանցերին համապատասխան ստորաբաժանումների համաձայնության ապա մոնտաժել է, քանդել է տրանսֆորմատային ենթակառուցվածքային կից ակադեմիային պատկանող շինությունները վնասելով հեծի սեփականության տրանսֆորմատորային ենթակայանի պատմուտանիքը։ Ասեք էդ էլ ալելու բան չկա։ Քանդեք աստվածիմ։ Արդյունքում հորդարատ անձրևների ներթափանցման հետևանքով շարքից դուրս են եկել տրանսֆորմատորային ենթակայանի էլեկտրական սարքավորումները սնող մալուխագծերը, ինչպես նաև կատակարարման, մատակարարման շղթայում գտնվող շրջանաձև սխեմայի 4 ենթակայաններ իրենց ցածր լարման էլեկտրասարքավորումներով հանդերձ եւ մալուխներով, ինչը վերջնարդյունքում հանգեցրել է խոշորամասշտաբ խափանման։ Մեջբերման ավարտ հեծնա պարզաբանում։ Էդ էլ առաջին նախագահի արկածները հեծի հետ միասին։ Հիմա էլի մեզ կմեղադրեն կամ ինձ մասնավորապես այս պարագայում կասեն Փաշինյանին պաշտպանում է, ինչ հեծը քիչ թե շատ պետականացրին, ինչ արեցին, Ժորժ ջան,
Ակնհայտորեն ավելավաճ է աշխարհում։ Ամեն շաբաթ, երկու շաբթի, 4 շաբթի ուրբաթ եթերում գրում է Ռոժան, այսօր եթեր ռադիո չենք պատի, լույս չունենք։ Դուք էլ ողջ առողջ վկաններն եք այդ մեր պատմության։ Բա հիմա էլի անջատվել է 2 անգամ, երևի գուցե 3 անգամ, բայց ոչ, օրը 3 անգամ։ Գիտես ոնց է դերենիկ։ Օրվա մեջ 10 վայրկյանով անջատվում 10 վայրկյան։ Ուժ միանում է։ Մեր բաները նկարած ունեմ։ Ննջասենյակի երկու ննջասենյակների լուստրան, ոնց է կոչվում լուստրան գրականով։ Լուսամփոփը թե ջահը։ Թե ջահը կարակն է, ջահը։ Մի խոսքով ջահերը վառվեցին եւ վարդակները վառվեցին։ Դες պատկերացնում կոմպյուտերները ինչ կլինեն չեն դիմանա այդ ամիացման $800 բաներ են բերել դրել ամբողջ էս մեր 4 հատ համակարգիչը որ աշխատում է ամեն մեկի համար $130 բան են բերել դրել չհաշված մի հատ էս փոքր տրանսֆորմատոր որ ամբողջ օրը ճռճռում էր այդ տատանումների ճռճռ լռության մեջ դարել էինք բան են տպարանի շենք էինք դարել այն պատկերացա 4 հատ այդ սարքը սենց քարակուսի չր Ինչ իրենք հոսանքը հավաքում են, հետո բան են պահում են, հա, այդ հոսանքը։ Իրանք նույն լարումն են պահում, որ համակարգիչները չվառվեն։ Այսինքն թե տատանում ա լինում ինչ-որ բանի մեջ, ենթադրաբար մեջ ինչ-որ բան ունեն, որ պահում են ու այդ տատանման արդյունքում մեջը սենց լարում ա ստեղծվում։ Սկզբից վախենում էի, կարծում էի կարող է պայթի կամ հրդեհային իրավիճակ ստեղծվի։ Մասնագետի կանչեցի, ասա չէ, իրանք տենց են աշխատում, երբ որ լարումը անկանոն է լինում, տենց չխչխկում են։ Էս էլ էսպես Ոնց անցավ։ Բայց ասենք բանա, չէ, թվում է էլեմենտար բան է, էլի։ Հոսանքը պատկերացրեք ջուրը, այդ լարերով գնում է, պետք է հասնի տուն անխափան։ Բայց ինչ բաների հետ է կապված։ Չկան բարդ բաներ կան այնտեղ էլի։ Ջրամատակարարում ասացիք, այս վիոլա ջուրը տխրարճակ, այս մեր դիմացը հաշտ կա ֆուտբոլային, կոյուղիներ, մոյուղիներ, բան ամբողջությամբ գարշահոտություններ, շաբաթ կիրակի օրը ազնվության համար ասենք զանգից 2 ժամ հետո եկան վերանորոգին, այդ կեղտաջրերը լցվում էր ամբողջ այդ դաշտով բանով սպորտային տենց վիճակ էր ու հարցրեցի էլի ասում ես ջրամատակարարման հարցը էլի 21-րդ դար Երևան ծայրամաս չենք ապրում, բան չենք ապրում այս 12-1 ջուրը անջատելը եւ 7-ին ջուրը տալը Այս որ թիվն է, էլի բարեկամներ, ինչա պարզվում ուրեմն այդ ջրաամբարները, որոնք որ մատակարարում են այս շրջանի ջրերը սնուցում են, այո պիտի անպայման ստոպ արվի, որ լցվեն որ հետո էլի բաշխիչ բան է, ասենք գիշերվա ժամը ոչ թե ինչ-որ աշխատանքի ժամը է կապված, այլ ժամը պետք որ լցվեն ջրամբարները Զուգարանի ջրի նման էլի, պիտի լցվող քաշես։ Բաչոկն է, հա, կարճ ասած։ Ավելի պարզ դառնալու համար։ Ես չեմ հասկանում, տենց որ բասաղ աշխարհը ոնց է անում, որ անընդհատ մեծ ջրամբարներ ունեն։ Մերը ասում քիչ հավեսքան շենքեր են սարքել։ Մերը ասում մի քանի անգամվա մեծի համար նախատեսված է եղել, բայց այս շենքերը, հեսա վաղը մյուս օր մի հատ ոնց լինի եկեք մի հատ էքսկուրս կանենք Երևանում ձեզ ցույց տամ այս նեղլիկ փողոցներում ինչ 17 հարգանի շենքեր են սարքել դու հարց ես տալի քեզ այս հələ հոսանքը լավ ատոմակայան բան երկիր բայց ջրամատակարարումն ու կոյուղին որտեղ է կպնում դրա համար է այդտեղ պայթում այնտեղ լցվում այնտեղ բան այնտեղ չեն տեսնում այս կողքի շենքի ամբողջ նկուղներ լցվեն մարդիկ չգիտեն մինչև չլցվեց տները տարիներով լցվում էր քիչ լցվեց տները վայու ջան այս կողքի 6-7 հատ երկտաքերը որ կառուցել են, բերել են միացրել են այս փոքր կոյուղուն, որը 4 արգանի շենքերի համար է նախատեսված, ահա, ու գնաց այդ պատմությունը։ Բա քաղաքաշինությունը կատակ բան չի, ինչ է պետք է հաշվի առնել։ Շինարար ժողովուրդ, բա ոնց։ Բայց մենք լավագույնն ենք այդ բոլոր հարցերում, այ մարդը։ Գլաձորի համալսարանը, չեմ իմանացել գլաձորը, Տեսել ես դու այդ գլաձորի համալսարանը ռապոր։ Ոչ չեմ տեսել։ 4 լոնքա ուղղակի այդ շաբաթօրը մի բան տեղ ունեմ, ուզում եմ պատմել էլի կիսվել այդ, ուրեմն տղաներից մեկը այ մարդ հասուն մի կյանք ապրած մարդ էլի, բան տենց երեկվա երեխան չի, ասում է երեք մի բան կարդացի, ասում է հեղինակը չեմ հիշում ով է, հիշողություններ, ասում լավ, կարևոր չի ով է գրել, կարևոր ինչ է գրել, նա։ Ուրեմն այսպիսի պատմություն, մի հատ թուրք գեներալ, երևի Պոլսում, չգիտեմ, հա, գնում է մի հատ հայ նկարիչի նկարները նայելու,
արվեստասեր է, ոչ նայմա եւ այլն արդեն պիտի դուրս գան, մեկ ինչ որ դաշնամուրի ձայն է լսում։ Ասում այսով այսպես չքնաղ նվագում, ասում մեր երաժիշտա կոմիտաս անունը, կուզենաք ներս մտնել, բան։ Ասում դուրը ծեծեցինք, կոմիտասը սուրճ դրեց մեզ, հա, թուրք գեներալը ասաց, ինձ համար կկատարեք, ես ինչ շոշ ստեղծագործությունն է ասում։ Դե կոմիտասս նստում նվագում է, թուրք գեներալը եկել, հա։ Մեկ էլ ասում է, պատմության ֆինալին ենք հասնում, մեկ էլ ասում է այս ռուս թուրք գեներալը ասում է, վեր կացավ ասեց, մենք ապուշ ազգ ենք, այսքան միլիոն ժողովուրդ ենք, մի հատ մենք սենց երաժիշտ չունենք, մենք ապրելու իրավունք չունենք, ասում է թուրք գեներալը, հա։ Էդի պատմա ձեր ընկերը, դες բան, ձեր ծանոթը պատմում, հա, հետո։ Ու գնաց կրակեց իրան սպանեց գեներալը, կարար տենց վերջ։ Հա, այլ տենց հպարտ կանգնել է, այմատ ասում եմ, լավ ասում եմ։ Խարակիրի է ալը իրան։ Թուրք գեներալը ինչ հասկանում երաժշտությունից էլի բան։ Հետո թուրք չէ կորզել բարձրեց։ Չի ասում, այն ժամանակ թուրք գեներալները ասում են Գերմանիայում են սովորում բան։ Ասում եմ լավ, ենթադրեք Գերմանիայում է սովորել, ինչա սովորել։ Կոմպոզիցիա է սովորել, դե ռազմագիտություն է սովորել։ Այմարդ ոնց կարելի է հպարտանալ թուրք գեներալը ով է։ Նախ ինչ ավտորիտետ է, չէ, ինչ հեղինակություն է, որ ես ինձ լավ զգամ, հա։ Ունենց մի հպարտ էլի, ու սենց սուտի պատմություններ վնասակար շատ կան, դրա վրա մի հատ շատ լավ անեկդոտ կա, պատմել եմ կարող է, բայց էլի արժի է, դες ոչ թե ծիծաղալու, այլ ավելի ուսուցողական անեկդոտ է, մեկը ասում է, լսել եք, չէ, ասում է Արամ Խաչատրյանին Փարիզում ռայալ են, դաշնամուր են նվիրել, մեկ ասում է, հա, բայց մի քիչ տենց չի ասում է, ոչ թե Փարիզում են նվիրել, այլ Բրուսելում, ոչ թե դաշնամուր, այլ ջութակ, ոչ թե Արամ Խաչատրյանին, այլ Դավիթ Օյստրախին։ Դե, հա, բաներ կա, որ հաճելի է ականջներին, բայց մտքով եթե խորանաս թեմայի մեջ, absoluտ։ Խորանալ էլ պետք չի, Ռաֆայել, մի թե որ նայում ես ինչա նշանակում թուրք գեներալը ասել է։ Հայերը նաև սիրում են մեջ բերել Հեմինգվեյին, ով ասում է, ասա ինձ, որ ես թուրք եմ եւ ես կմեռնեմ ամոթից։ Նախ ասենք, որ հա, այսինքն այդ յուղա նստում ջաններից են, որ ասում է, սիրում են, որ Հեմինգվեյն է ասել, ոչ թե թուրք գեներալ, այլ Հեմինգվեյն, հա, վերջը։ Բանն ասել է ինչ որ Նոբելյան մրցանակները հայերեն են խոսում, թե ինչու Բայրոններով, անձամբ լսել։ Всё, էլ մեզ բան պետք չի, էլի։ Եվ գիտեք ինչն է այդ արկիրը, որ ինքը ասում է հայերի մասին ու դու հայ ես, այդ նշանակում ենք քո մասին ասում, կոմիտասն էլ բաններ, այդ մարդը փոխանակ կոմիտաս լսի, ինքը դու երբեք կոմիտաս չի լսի, բայց որ թուրք գեներալն է ասել կոմիտա, արդեն всё ինքը դառնում է։ Բայց գոնե մի անգամ լսի, ասես, հա։ Բայց այդ նույն գեներալի այդ որ ձեզ ասել է այդ ասույթը, այսպես կոչված, իսկ ինքը չի ամաչում այդ պատումի ասողը, որ օրինակ այսօր անունները չտանք, մեր ընկերներն են նստել որ ասում մի կտոր հաց են գտնել եկել, բայց գիտեն ու մասնախոսքը այսօր որ երգում են նույն թուրքական ու ադրբեջանական երգիչների երաժշտությունը գողացած բառերը փոխած հայերենով։ Բայց այդ նույն մարդիկ բան ինչի չենք ասում, դե եկեք աման չենք ուրեմն։ Իրանք մեզնից գողացել են մեր դասականներից, եկել են հասել են որտեղ, մենք նույն այո կոմիտաս ունենալով հանդերձ տեսեք ինչ քայլեր են կանում այս մրցանակաբաշխությունն է իրան մրցանակ են տալի, ապրեն եւ այլն, բայց ամենահայտնի երգերը թուրքական երգերն են ու բոլորը գիտեն։ Մի բան էլ կա, էլի, ախր ինձ թվում է բոլոր ազգերն էլ կոմիտաս ունեն։ Կոմիտաս ինչ է նշանակում։ Երաժիշտ, որի ժողովուրդը սիրում է ժողովրդական, բոլորն էլ ունեն, պետք չի էլի աստվածացնել, պետք չի բանանել։ Հիմա թող ով կասի ինձ, եթե 100 հոգուց քանիսն է տունը կոմիտաս լսում են։ Եկեք անկեղծանանք մենք մեր հետ։ Մենք ավելի շատ ռաբիզ ենք լսում, քան կոմիտաս, բայց որ խոսքը գալ, վայ, ոնց է զզվելի է, այդ մենք կոմիտա, այս կողմ ենք ով։ Ով է Արամ Խաչատրյան տանը լսում։ Ասեք էլի մի հատ։ Մտնես, բան հիմա парք տիրոջ ամեն ինչ կա, ինչ ուզում ես կարող։ Չէ, որտեղ ինչա ժամանակավրեպ է դա արդեն։ Այո, ժամանակին էսա այնա, բայց հիմա ով ան լսելու այդ ամեն ինչը։ Եկեք ուղիղ նայենք էլի ամեն ինչին։ Պետք չի այդ ամեն ինչից իզուրի տեղը սարքել ինչ-որ բաներ ու հետո տարապել դրա ձեռքը, մեր իսկ սարկածի ձեռքը։ Հայրս լսում եմ, հիշում եմ, այդ 45 բանով պատտվող արագ բաներից ունեինք, այդ վանիլից պլաստիկաներից, հա, շաբաթ կիրակի օրերը հնչում էր մեր տնից այդ, հա։ Հա, բայց դրանով աշխարհը չի վերջանում։ Չի վերջանում աշխարհը։
Այո, համաձայն։ Ցանկացած ազգ ունի իր սիրված կոմպոզիտորը, պոետը եւ այլն, եկեք տենց նայենք այս ամեն ինչին։ Ոչ թե թուրք գեներալի Էլի շատ ծաղալու այդ պատմությունը իրոք։ Զավեշտական է, էլի։ Okay։ Դու ուրախանում ողջևորվում են էլի այդ պատմություններով։ Օսկարից մի երկու խոսք ասում է Հագան։ Օսկարից, ահա։ Շուրջան Օսկարից, ասա։ Երկու խոսքի ես Օսկարը վաղուց չեմ դիտում, եթե անկեղծ ասեմ, Ես էլ անկեղծ ասեմ։ Մանավանդ էլի, հիմա կասեն, թե հայերը հաղթեց հայկական պրոդյուսինգի ֆիլմը, այս տարի տենց հաջողություններ ունեցավ, նախորդ տարի անորան տենց հաջողություններ ունեցավ, ընկերներ ամենայն հարգանքով բան, բայց իմ կարծիքով Օսկարը այնցա վարկաբեկվե Եվրատեսիլի պես մի բան է դարե։ Այո, եթե ոչ ավելի վատ, ամենայն հարգանքով իհարկե ֆիլմ, կինո ինդուստրիային, շատ լուրջ բնագավառ է, բայց բացարձակ կորցրել եմ այդ հետաքրքրությունը վիճակը, դրա համար չգիտեմ ինչ ասեմ, առանձնապես բան չունեմ։ Ինձ համար ուրեմն բանը հետաքրքիր փաստերն էր, որ պարոն ոչ ոք ընդդեմ Պուտինի ֆիլմը, որը պատմում է Կրեմլի կողմից Ուկրաինայի դեմ պատերազմի դեմ լուրջ դիմադրության ցույց տվող երիտասարդ ուսուցչի մասին մարտի 15-ին արժանացավ Օսկարի մրցանակի որպես լավագույն վավերագրական ֆիլմ։ Հիմա դա ըստ քաղաքական չի։ Ահա։ Հիմա ասեմ։ Իհարկե քաղաքական է։ Ես նայել եմ այդ ֆիլմը։ Հա։ Վաղուց երկու ամիս առաջ եմ նայել երևի, հա։ Բայց ոչ իմ կարծիքով լավագույն դոկումենտալ։ Բայց ասած, ուղղակիորեն քաղաքական ասա, որտեվ գիտեն, էս հիմա որ սենց տալիս են բոլոր աշխարհը խոսում է, Պուտինը այնտեղ իրան վատ ազգում։ Մենակ դրա համար արժի տալ։ Բայց ֆիլմն էլ ֆիլմ է։ Փախցրել է բան Ռուսաստանից մի կերպ, այստեղ կա բաները։ Լավ, կարդամ ուզում եք։ Պարոն ոչ ոք ընդդեմ Պուտինի ֆիլմը այն մասին է, թե ինչպես է կորցնում քո երկիրը, եւ այս տեսանյութի հետ աշխատելիս մենք տեսանք, որ դու կորցնում ես այն անթիվ անհամար փոքր հանցակցության գործողությունների պատճառով։ Երբ մենք դառնում ենք, այս ռեժիսորն է պատմում, երբ մենք դառնում ենք մեղսակից, երբ կառավարությունը մարդկանց է սպանում մեր խոշոր քաղաքների փողոցներում, երբ մենք ոչինչ չենք ասում, երբ օլիգարխները գրավում են լրատվամիջոցները եւ վերահսկում։ Բրոնշտեյնի եւ ռեժիսորը Տալանկինն է ստեղծած ֆիլմում օգտագործում են Տալանկինի կողմից 2 տարվա ընթացքում նկարահանված կադրերը ցույց տալու, թե ինչպես է նախագահ Վլադիմիր Պուտինի կառավարությունը աշակերտներին ներշնչում պատերազմամետ քարոզչական գաղափարներ։ Ֆիլմում տեսանկարահանողը նաև փաստագրում է իր նկատմամբ իրականացվող հետապնդումը եւ իր աքսորը։ Իմիջիալոց այդ ֆիլմում այդ մասը այնքան հետաքրքիր էր, այդ անչափահաս երեխաներին դպրոցում եւ դոկումենտալ նկարած է։ Ինչ տեսակ ռոպագանդա են անում եւ ինչ են սարքում այդ երեխաներից, էլի։ Եվ այստեղ վերջի մասում Լոս Անջելեսում տեղ ունեցած մրցանակաբաշխությունից առաջ Պավել Տալանկինն ասում էր. Եթե 2 տարի առաջ ինձ ասեիք, որ ամեն ինչ այսպես կլինի, ես պարզապես կծիծաղեի։ Դա իրական չէ, նման բաներ պարզապես չեն պատահում։ Տալանկինով հայտնի է նաև որպես Պաշա, 24 թվականին փախել է Ռուսաստանից, իր հետ տանելով այն սկավառակները, որոնցում նկարահանվել էր վավերագրական ֆիլմը։ Ֆիլմը նախկինում արժանացել է նաև բրիտանական կինո եւ հեռուստատեսային արվեստի ակադեմիայի մրցանակի։ Դե ինչ խոսք, շնորհավորում ենք պարոն Տալանկինին, իսկապես շատ համարձակ քայլ էր, որտեվ այդ որ իրան բռնեին այդ ամեն ինչով հանդեր, մի երկար տարիներ բանտում եթե ավելի բան չանեին, էլի, այնպես որ ամբողջ սրտով շնորհավորում եմ։ Լավագույն դերասան անվանակարգում մրցանակը ստացել է Մայքլ B. Ջորդանը ինչ մեղսագործները ֆիլմում իր դերակատարման համար։ Լավագույն դերասանուհի ճանաչվել է Ջեսի Բաքլի Շեքսպիրի ընտանեկան ողբերգության մասին պատմող Համնետ դրամային կերպարի համար։ Մեղսագործներ ֆիլմը, որի պրոդյուսերների շարքում ամերիկահայ Սև Օհանյանն էր եւ որը ներկայացված էր ռեկորդային թվով 16 անվանակարգերում, հաղթել է 4 անվանակարգում, այդ թվում լավագույն կինեմատոգրաֆ, լավագույն օրիգինալ սցենար, լավագույն օրիգինալ երաժշտություն անվանակարգերում։ Այնտեղ Համլետ ասեցիր, չէ՞։ Դերակատարում Համնետ։ Այդ ուրեմն Շեքսպիրը տղա ունեցավ այդ անունով, որը անչափահաս մահացավ, եւ դրա այդ Համլետը որ գրել է մի տարի տարբերությամբ, այլ իր տղայի անունն է մի տարի տարբերությամբ սովված տղայի։
Это էսե Օսկարի մրցանակաբաշխություն գիտեմ որ չափազանց բարձր անվտանգային համակարգեր են եղել շատ լուրջ որովհետև ախում էին որ այս լարվածության ֆոնին իսլամիստներ եւ այլն որոշակի բաներ կլինի որ բարձր ֆոնի մեջ էր բայց գալով քաղաքական բնագավառ Տրամպի հայտարարությունները ինձ այսօր վերջնականապես ջախջախեց այն որ ՆԱՏՕ-ին սպառնաց սպառնաց մի քանի թվով հաշվեցի 7 երկրի, որ եթե չբացեք Հարմուզի նեղուցը դες համար վատ կլինի, եթե ՆԱՏՕ-ն չօգնի Հարմուզի նեղուցը բացել, ապա մշուշոտ ապագա է սպասում, կարծելով թե իբր Ամերիկան դուրս կգա քանդվի ՆԱՏՕ-ից շարունակ, եւ որքան էլ աբսուրդային էր, անգամ Չինաստանին ասեց պիտի գնաս Հորմուզը բացես, դու ես օգտվում այդ տարածքի նավթերից նաեւ, եթե չգաս բացելու, ապա ես հնարավոր է չեղարկեմ մարտի վերջին իմ այցը Պեկին, օլալա, ես ինչ գիտեք ինչն է ախր մի հատ պատկերացրեք բոլորին վախեցնում է այս մարտը բոլորին երկրներին, կազմակերպություններին, ՆԱՏՕ-ին չի խոսում երբեք այդ բարեկամական բանից, էլի ինքը քանի կար ասում էր հաղթել ենք այնտեղ բան չմնաց, այս կողմ, այն կողմ, հա Հիմա էլ ասում է դե եկեք օգնեք որտեվ խրվել է ցեխի մեջ արդեն հիմա չի կարողանում այդտեղից դուրս գալ հիմա ՆԱՏՕ այն էլ վախեցնելով որ եթե դուք չգաք սենց լինի եւ այլն դե բա այդ է կարճատես քաղաքականության վերջն էլ էսա էլ ավելի վատ է լինելու այդքան կարճատես թե Նետանյահուի խելքին ընկավ որքան էլ այդ շատ հեռու կգնա այդ խոսակցությունը Ռաֆա ինչ որ իմաստով այո իհարկե ինչ որ իմաստով անգավ բայց Նաթանյանը էլ չլիներ ինքը Նաթանյանը իրեն չսարքեց Թրամփ ինքն է Թրամփը իր այդ ամբողջ աշխարհում ունեցած իր վերաբերմունքով էլի շատ անհարգալից է վերաբերմունքը նայեք բոլորի նկատմամբ էլի ոչ մեկի նկատմամբ հարգալից վերաբերմունք չունի ոչ ՆԱՏՕ-ի ոչ այդ եվրոպական երկրների ոնց որ գոյություն չունեն իր համար այդ ամեն ինչը բա հաղթել էիք բա պրծել էր ամեն ինչ ասում էր էլ թիրախ չկա բան անելու խոցելու եւ այլն Պարզեց որ այդպես չի Ես նմանացնում եմ Պուտինի Ուկրաինա ներխուժելու հայտարարությանը որ ասում է կես ժամում հարցերը կլուծենք կոչով դիմեց ուկրաինացիներին ասում է ձեռքը վերցրեք ամենը փոխեք իշխանությունը բան նույնը Տրամպը արեց բայց կանգուն են սարերի պես դուք վերակատարներն են տարբեր խուժեցիք վայրակ հա բարդ է ախր միշտ էլ բոլորն ասում են ռեժիմ փոխելը ամենադժվար բանն է ռեժիմ փոխելու համար առնվազն դու պիտի այնտեղ զինվորներ ունենաս զորք պիտի ունենաս այդ երկրում մենակ ռմբակոծելով ռեժիմ չի փոխվելու իրանք առնետների նման մտնելու են տակը դուրս են գալու մտնելու են տակը դրանով չես հասնի ոչ մի բան իրանք էլ այո Պուտինի նման կարծեցին հեսա Իրանի ժողովուրդը մի անգամից կգա այս կողմ շուռ կտա կառավարությունը կներեք չստացվեց չի ստացվում առայժմ եւ արդյունքում մահանում են մարդիկ տուժում է ամբողջ տարածաշրջանը եւ այսօր էլի խփեցին բավականին լուրջ կերպով Դուբայի միջազգային օդանավակայանին որ ասում են ինչ լինի Դուբային լինի հիմա այս պատմությունն է զարմանալի է ուղղակի կադրերն է կա էլի այդ անվտանգության տեսախցիկները կարքին դրախ կա փակել են օդանավակայանը հիմա նոր հաղորդագրություն ստացա որ վերաբացել են թռիչքները բայց օրինակ զուտ քանի որ մենք Հայաստանը շատ կապված է տվյալ տարածաշրջանի հետ օրվա մեջ 4 հատ թռիչք կար մեկնում 4 հատ ժամանում 8 հատ Ինչ ես ասում 4 հատ ամեն օր Այդքան մարդ է գնում գալիս, հա։ Իսկ իրանցից էջ գալիս են, թե հիմնականում մերոնք։ Շատ, օրինակ տեսեք, ես ինչքան գնացել, ես մի անգամ դեսպանը իր ամբողջ աշխատողներով, բանով, աշխատակազմով, շատ հնդիկների համար նաև շատ բան հաբա։ Հա։ Այնտեղով են շատ գալիս գնում տեսել են, բայց օրինակ մենք որ այդքան հաճախ են գնում գալիս, օդանավի 1/3-ը երևի իրանք են։ Արաբական կամ ինչ-որ տենց հնդկական մուկ մաշկի Իսկ քանի ժամ է թռիչքը 2 ժամ 45 րոպե ոնց որ 3 ժամ չի անում հա 3 ժամ չի անում շատ հանգիստ մենակ Իրանի վրով ենք թռնում Հայաստան Իրան ու ծովը այն Պարսից ծոցը անցնում արդեն վայրը չկա կատարում մի երկիր է մեզ բաժանում էլի Ես որ հակաօդային պաշտպանություն է ծառայում բանակում Ռաֆայել Քյավառում էր մեր բան այդ զինվորական կենտրոնը եւ մենք հսկում ենք հենց սովետական միություն Իրան սահմանը ահա
այդ ինքնաթիռները եւ մեր բաներն էլ ինքնաթիռներն էլ Մոսկվա բանվոր թռնում էին, գալիս էին այդ սահմանի մոտ, սահմանով բարձրանում էին, գնում էին դեպի հյուսիս։ Դարքիրա։ Մի սաղմրկեցուցիչ դեպքի մասն եմ ուզում պատմել, հարգելի բարեկամներ։ Այն երեխային որ ծեծել են։ Հա։ Մի տարեկան երեխայի։ Հա։ Մի տարեկան երեխայի։ Այման չեն կարողանում բան ուշքի բերել այդ ոնց են ծեծել։ Ես ուրեմն 1 տարի կբարձրանա 2 ամիս, 1 տարի 2 ամիս 4 ամսական երեխա է։ Արարատի մարզ, հիմա ըստ տեղեկությունների խորտ մայրա եւ անգամ իր հայրն է ներգրաված եղել, հիմա քննչականը հստակ պատասխաններ չի տալիս, բայց փաստ որ համարյա մահացած վիճակով հրաշքով տեղափոխել են Երևան, որտեղ մեր բժիշկների փառք ու պատիվ միջամտության արդյունքում երեխայի կյանքը փրկվել է, բայց նա ծայրահեղ ծանր վիճակում է, այսինքն կարողացել են սրտի աշխատանքը վերականգնել, հա, բավականին շոկային։ Ախր այստեղ խորտն ու հարազատն էլ կապ չունի։ 1 տարեկան երեխա, դու պատկերացեք այդ երեխային ու այդ Աստվածին չեմ էլ ուզում պատկերացնել։ Այդ արդեն հնարավոր չի պատկերացնել։ Իդեպ նկատել եք վերջին շրջանում որքան է հաճախակացել երեխաների նկատմամբ էս վերաբերմունքը։ Ինձ թվում է միշտ էլ եղել է Ռաֆայել։ Ուղղակի առաջ չէին խոսում այդ մասին, հիմա այնպես է որ բոլորը այդ մասին գրում են, խոսում են, ասում են։ Հիմա ձերբակալել են, չէ՞ կարծեմ։ Այո, ներքին գործերի նախարարությունը հաստատեց հեսա ըստ օպերատիվ տեղեկության 1 տարեկան 2 ամսական երեխայի սպանության փորձի կասկածանքով ձերբակալվել է 1 անձ, ներկայացվել նախաքննական մարմին, ավելի վաղ հայտնում էին, որ Արարատի մարզից կլինիկական մահ ախտորոշմամբ Երևանի Արաբկիր բժշկական կենտրոն է տեղափոխվել տղա երեխա։ Բժիշկներին հաջողվել է վերականգնել երեխայի սրտի աշխատանքը, սակայն նրա վիճակը ծայրահեղ ծանր է։ Ըստ օպերատիվ տեղեկատվության երեխային ծեծեի ենթարկել ծնողներից մեկը։ Հիմա սկզբնաղբյուր եմ գնում։ Համարդ այդ մի տարեկան երեխան կանգնել չի կարող ոտքի վրա, քայլել չի կարողանում։ Ոնց կծեծես այդ երեխուն, ես չեմ հասկանում։ Էն էլ այդ աստիճանում։ Դեպքի փաստով Մասիսի բաժնում փաստաթղթեր են կազմվել, որոնք փոխանցվել են քննչական կոմիտե, Արարատի մարզային քննչական վարչություն, Մասիսի քննչական բաժին։ Ես բան եմ անում, էլի նման ինձ թվում է, չգիտեմ, այս տեսակ արտառոց դեպքերը պիտի դատը լինի բան, բաց դատ լինի, որ մարդիկ տեսնեն բան անեն, էլի որ չգիտեմ ինչ-որ ձևով կարողանան մարդկանց մոտ ինչ-որ բան արտնասնել, էլի։ Ինչ տեսակ մարդ պիտի լինես, որ դու կարողանաս։ Որ խեղդել էր երեխան, խեղդել էր խանդի հողի վրա այս վերջերս, էլի մի քանի ամիս առաջվա պատմությունն է։ Ինչ եղավ, ոնց եղավ, ինձ թվում է պիտի մեդիան այդ քննչական կոմիտեի մամուլի ծառայությունը ավելի մանրամասն ներկայացնի։ Այո, եւ միջև վերջ հետեւի, որտեվ հիմա ասենց խոսում են, բան, հետո մորա հետարկությունը անցնում է, տենց մարում է այդ բանը, էլի, հա։ Ուր են մեր հոգեբանները, ուր են մեր սոցիոլոգները, ինչու չեն գրում այս մասին։ Հոգեբանական առաջին քրիստոնյա, առաջի քրիստոնյա ամբողջ օր են խոսում, բա այդ քրիստոնեական իրար սիրելու падգամը որտեղ է։ Բացատրեք մեզ ինչ հա կատարվում, ոնց կարող է մեկը փոքր երեխային ինչ խանգարում ունի, ոնց է պետք պայքարել, ինչ սիմպտոմներ են, ոնց ճանաչենք այդ մարդկանց, որ կարող են նման բաներ անել։ Դե խոսեք, ժամանակը եկել է։ Ոչ մեկ, որտեվ չեն սիրում այդ բաները, տհաճ բաների մասին խոսել էլի։ Լավ, պոեզիայից բարձրից խոսենք, ուրեմն ժամանակակից գրողներին մենք հաճախ ենք անդրադառնում։ Այստեղ նոր պրեզենտացիա է հրապարակվել, հրատարակչությունը հայտնում է հայ ժամանակակից բանաստեղծ Կարեն Անտաշյանի նոր Ծիլի ծով գրքի շնորհանդեսի մասին։ Անտաշյան, ոնց է ազգանունը? Անտաշյան։ Ծիլի ծովը կենաց հասուն բնազների եւ հմայական հետազոտությունների գիրք է։ Այդ էս նախադասությունն է ինձ ստիպել այս նյութը կարդալ, որովհետեւ առաջի տողից Բայց ուզում եմ մի րոպե, բայց մինչև առաջ գնալը, ես ուզում եմ վերնագիրը հասկանամ, Ծիլի ծովը։ Դե իրան է, բոլոր հարցերը իրան, Ծիլի ծովը։ Չէ, ի՞նչ է նշանակում դա։ Ծիլ ասելով է ծաղիկի ծիլը։ Ենթադրում եմ, Ծիլի ծովը։ Լավ։ Ծիլի ծովը կենաց հասուն բնազների
Կենաց հասուն բնազդների, հա։ Այսինքն կենաց հասուն, չգիտեմ, հասուն բնազդները հասկացանք, բայց կենաց հասուն չգիտեմ որն է։ Կյանք տեսած մարդը գիտեք այդ որն է։ Կենաց հասուն։ Իսկ թվում է բան են, հա, վերջի կետը էլի հասունության։ Ծիլծովը կենաց հասուն բնազդների հմայական հետազոտությունների գիրք է։ Իվոտ գիտես այդ ժամանակ ինչ տպավորություն է, այն լոտո որ խաղում են, թվեր են հանում տոպրակի մեջից։ Ոնց որ բարերս ես լսում են տոպրակի մեջից, այդ խառնում անում են։ Բայց այս այդ մենակ է չի։ Ասում է մենք սրբազացնում ենք ջուրը որպես կյանքի հիմնական հումք եւ կյանքը որպես ջրի հրաշալի հատկություն։ Ծիլիծովը մետամորֆ է։ Մետամորֆ սահմանում իբրև մեռելների լուծվող հիշողություն եւ ապրողների շարունակելի ընդհատակման վարկ, ջրածին կենսոլորտի ամբողջականություն։ Կյանքի ինքնարարացման ջրից նույնական է լեզվից իմաստուն խոսելուն, իսկ լեզվի բնազդին հետևելով բանաստեղծը բանացնել է իրականություն հրահրող հմայություն։ Հմայություն, հա, համացնել, հա։ Ուզում ասեմ, հետո ասում են մարդիկ չեն կարդում, այսինքն հիմա ինչի մասին է սա բռնաբարել, չէ՞, ինչի բռնաբարն է։ Ավելի լավ չէ ասել, այս մենք մեծարել ենք ջրի մասին, ջուրը որպես ամենակարևոր բան, ջրից լավ բան խմենք, այսպես մի բան պետք է գրեին կարճ ասած։ Իսկ ինքը ստեղծագործություն է ուրա, բանաստեղծություններ են։ Չէ, գիրքը գրած է, գիրքը վաճառվում է Վանաձորում։ Հա։ Հա։ Չկա գրքից, երբ հիմա փորձեմ գտնել։ Հա, այդ արքիր է։ Ծիլիծով մի բան գրեն կարդան։ Ծիլիծով։ Ախր սենց շատ կա է, շատ կան սենց բաներ, որ աստվածին։ Հա, գրում բանաստեղծությունների շարքը։ Կամ անուն է գրի հեղինակի անունը գրի մի բան գվերի Ռաֆայել, ոնց էր։ Կարեն Անտաշյան։ Չեմ ուզում։ Դե հասկանալի է։ Արդեն Սուղար չեմ ուզում տանել, բայց այ քեզ ֆան։ Լավ։ Ընդհանրապես այս ժամանակակից գրողներ միշտ որքան մենք խոսել ենք, միշտ ցավոք սրտի թե ուրախություն ավարտվել է ժպիտներով եւ ծիծաղներով, բայց լավ ուրիշ չի որ տենցա ավարտվի։ Գիտես ինչա, հիմա այս բանաստեղծը ով է, որ ասենք այդ գրքի այս բանը գրել են, չէ՞։ Վստահ ինքը կարդացել է, չէ՞, առանց իր կարդալու չեն բանանի, էլի։ Ո ասել է, հա, լավ, հա, տենց էլ ներկայացրեք ինձ։ Չէ, բայց ինքն էր գրել։ Ինքն է գրել։ Նկարագիրն է։ Ես էլ կարծում եմ ինչ որ քննադատը ներկայացնում գիր։ Քննադա։ Դե արդեն հաշվի կարդացել են գիրքը։ Տիրայ մատը։ Ստեղ գրած է դանդաղ լուսաբաց ժողովածուից հատված գտա։ Դանդաղ լուսաբաց։ Եթե պոեզիան պարզապես խոսքերի եւ մտածողության կանոնների համադրում է, որի ներկայությունը չի ներառում բացակայություն, Եթե պոեզիան տարածության ոչնչացում է, այլ ոչ տարածության ընդլայնում, եթե պոեզիան ժամանակին պատվաստվել է, այլ ոչ թե ժամանակին պոկվել, եւ ոչ թե իրադարձությունների հորիզոն է, այլ տեսանելի անհետացում։ Եթե պոեզիայի գոյությունը տեսանելի անհետացում։ Եթե պոեզիայի գոյությունը այլևս պայմանավորված չէ զուտ ստեղծագործությամբ եւ պետք է նաեւ շարունակական լինի, եթե այն միշտ էլ անդենական է իր իրականությունից դուրս, եթե պոեզիան բնավել ինչ որ գոյություն ունեցող ներկայացում չէ եւ այսօր աշխարհային իրականություն արդիականության պահանջներից մեկը։ Դե գնացեք մտածեք, ես ինչ կարդացի։
Ես Անտաշյան, պարոն Անտաշյան, ես ձեզ խնդրում, իսկապես, մենք հրավիրում ենք ձեզ, ուզում ենք հարցազրույց անել ձեզ հետ մեր ռադիոյի ժամանակ։ Իսկապես, մենք շատ, այս մեր ծիծաղելը բանը խնդրում եմ, որպես բան չընդունենք, ընդհանրապես լավ տրամադրության արդյունք է, եւ ես շատ հետաքրքիր է, շատ կուզենայի ես անձամբ ձեզ հետ խոսել։ Խնդրում եմ, եթե լսեք ամեկի կողմից զանգ արեք մեզ հաճույքով, ամենայն հարգանքով ձեզ հետ հարցազրույց կան։ Մեզ հետաքրքիր է, որովհետև ես չեմ հասկանում այդ ձեր բառերը, անկեղծորեն եմ ասում։ Բայց մի բան եմ վստահ, որ դուք ինչ-որ բան ուզում եք դրանով ասել։ Եվ ես դա եմ ուզում հասկանալ, թե դուք ինչ եք ուզում ասել։ Անկեղծորեն եմ ասում։ Շատ ուրախ կլինեմ, եթե կապնվեք մեզ հետ։ Այստեղ քանի որ ես հիմա գրանի շեջում եմ, որտեղ ժամանակակից գրողներ են, օրինակ տեսնում եմ Կարեն Ղարսելյանի գործերից, հիմա նոր բերեց, ես ու նա երրորդը բառ է պանոպտիկոնի նվազագույն ազատ միավորը, որը անհնարին է դարձնում կատարյալ անանձնությունը ու անտեսելով հավանականությունը, որ ցանկացած օրիգինալ խոսք get թյուր մեջբերման օրինակ է։ Արհամարելով ցանկացած հակասություն, մենք իրար հետ արեցինք այն, ինչ աշունն է անում ծիրանենու հետ։ Հանեցինք միմյանց շորեր։ Ուզում էի լուր լսեի էլի։ Հանեցինք իրար շորերը ճակերտների պես ու մեջ բերեցինք իրար խախտելով ուրիշի խոսքը։ Վկայակոչման կետադրական բոլոր կանոնները ու ես ամենաերջանիկ մարդն էի, երբ նա հայտնաբերեց, որ իր ազատությունը չէ վերջանում այնտեղ, որտեղ սկսում, ու իրար մեջ մենք գտանք ապաստան ինքներս մեզանից ու ժամանակն էր նույնքան արագ, որքան Վիվալդիի տարվա եղանակների տևողությունը։ Լավ, գոնե չկատնեի էլի Վիվալդի։ Գոնե Վիվալդիի տողեկանից։ Էլի։ Հիմա տես, օրինակ ռաբիս երգերին ենք ասում, չէ՞։ Օրինակ Թաթուլը բանուկ էինք աղբերներով մի ժամանակ, բան, կուզեմ կողքս լինիմ աղբերս, բան։ Էդի ավելի պոեզիա է, քան հեսա։ Գոնե հասկանում ես մարդ ինչ ասում, բան չի ասում, չեմ կարող գտնել սրտիդ բանալին ասում, ոչ թե ոնց ասում ծիրանի պես իրար ինչ է, շորերը հանեցին։ Ինչ ասես։ Ռաբիզա էլի, իսկական ռաբիզն է։ Ինձ թվում է պիտի մենք իրոք հրավիրենք եւ զրուցենք որոշ մարդկանց հետ, որովհետեւ իրոք երաժշտությունից անարդարորեն շատ ենք խոսում, բայց այդ պոեզիայից է ծնվում, չէ՞։ Այդ երգը որտեղից է ծնվում, պոեզիայից պիտի ծնվի, բա ինչ պիտի անի, հա։ Լավ, երևի այսքանը, հա։ Նելա բաժանն էլ լրացավ։ Հա, մի հատ տեսնեմ ստեղ էլի ինչ որ բան կա, թե վերջանա։ Ես շատ լավ կայք եմ ես եկել աչքիս։ Բավական հետաքրքիր բաներ գտնում, այդ կարելի է ընթերցել։ Երևի այսքանը, լավ ընկերներ, այսօրվա համար, շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Մի բան եմ ուզում ասել, էլի հիմա նայեք, մենք չենք կարող կամ ընդհանրապես ոչ մի ժողով չի կարող սպասի, մի հատ ընտիր պոետ տա, որ կամ մի հատ ընտիր կոմպոզիտոր։ Պիտի լինի սա։ Պետք է լինեն բանաստեղծներ, որ գրում են, որոնց մեջից 1-2 կամ չգիտեմ ինչը, հա։ Եվ լավ օրինակ ասեմ, կլասիկ երաժշտություն, որ մենք ասում ենք կլասիկ երաժշտություն, որ նայեք, երևի 85%-ը այսենց աղբա։ Բան են πάρում, էս են անում, մեջներից կետ-կետա, որ իսկական երաժշտությունը բանը։ Այսինքն ասելս ինչա, զարմանալ պետք չի սրա համար, կամ մտածել, որ մենակ մենք ենք այս տեսակ, հա, էսենց էլ պիտի լինի, մինչև մեկը պոետ դառնա, էլի, այնպես որ ես սա միայն դրական իմաստով, ավելի լավ արտահայտվեն, թեկուզ այսպես կան չարտահայտ։ Աֆորիզմ կա, աֆորիզմով ավարտենք, հեղինակը, հա, նույն շարքից։ Ես մի ծառ էի, նա ժայռի բեկոր։ Ինձ իրեն կտրել էր տալիս, բարձրանում էի ու կանաչում, չէի վախենում ու չէի կասկածում։ Ընտիրը։ Okay. Այսքանը բարեկամ։ Մի հատ է աֆորիստ կա։ Հյուրանոցի տեղանքից հեռանում ենք, քայլելիս զսպում ենք դեմքներիս ճանկռած մի րոպե, նորից կներողություն։ Հյուրանոցի տեղանքից հեռանում ենք, քայլելիս զսպում դեմքս ճանկռելու, քորելու ցանկությունը, տուն դարձի ճանապարհին ես գնում եմ։ Վերջակետ։
Շատ լավ է, շատ։ Ընտիրը, առավոտվա համար լավ էներգիա է տալիս էլի, ապրելու։ Նկարը կա, անուն ազգանուն կա, ով է գրել, բան։ Դե գրել է 2 սև հաց, լվացքի փոշի եւ սուրճ ստեղծագործությունները։ Գիտես ինչա, մանյակալ ուզում են բան լինել, էլի տարբեր լինել։ Տրամաբանություն կա, չկա, երաժշտություն կա, չկա, պոեզիա կա, կարևորը տարբեր լինեն, անկապ բաներ իրար կողքը դնեն, որ ոչինչ։ Այսքանը։ Դες լավ օրվա շարունակություն։ Ստեսում սեր։ Հաջողություն։ Ընկերներ, այսքանը, հետո ամենայն հարգանքով հանկարծ որևէ այլ բան չմտածեք, հարգում ենք ամեն մեկի ստեղծագործելու ձիրքը, ամեն մեկի ստեղծագործելու ունակությունը։ Ուղղակի ես կարծում եմ, որ մի բան եթե անում ես, լինի դա երգ, լինի դա մանավանդ խոսքի հետ է, եթե կապված բառ ես գրում, իմ կարծիքով պետք է այդ բառը ինչ-որ բան ասի եւ այդ ասածը պետք է լինի հստակ եւ հասկանալի, ընկալելի։ Եթե դու ինչ-որ sense բան ես ասում, որը գեղեցիկ բառերի կույտ է, ու դու ասում ես դա ինձ դիմացիները չեն հասկանում, ինձ թվում է խնդիրը քո մեջ է։ Մի հատ հայտնի երգ ասում է, если все вокруг не те, поищи в себе։ Եթե 4 բոլորը այն չէ, փնտրիր քո մեջ։ Ու շատ տեղին է։ Դասականներից մեկը շատ ավելի լուրջ, ասում է, թե լավ է լռել, քան ասել ոչինչ, որովհետև իմ կարծիքով, եթե 3 նախադասություն կարդաս ու չկարողանաս ասել դա ինչի մասին է, կամ մի էջ կարդաս ու չկարողանաս ասել դա ինչի մասին էր, դա այդտեղ խնդիր է ու խնդիրը ընթերցողի մեջ է։ Ես հիշում եմ, որ մի 2 շաբաթ որոշեցի գնալ գրողների ինչ-որ դասընթացներ կար գրողի պատանեկության տարիներս է, դեռ Ամերիկա չէի եկել, 2008-9 թվերներ, այս բան կար։ Գրողների խմբակ, գրողը տանից ես պրծնենք։ Այդ գրողների, իրեն հայերեն լեզուն ասել եմ, աստվածային է, դրա համար գրող է կոչում այդ անտերը, գրող։ Այդ գրողների մոտ էի գնացել։ Աստված իմ նես բաներ էին ասում։ Ուրեմն գրողին կապում էին ընթերցողի հետ։ Հետո որ եկամ, երկար պատմություն է, մի ուրբաթ օրը մենակ լինեմ ավելի մանրամասն կպատմեմ, բայց հետո որ եկա Ամերիկա, բան, ընդհանրապես այդ reading, writing դասերը, բաները, այդ մի խոսքով դասախոսների հետ բան, լիքը բան, որ հասկացա ընդհանրապես այս կյանքում, ինչ էին ասում մեր դասախոսները։ Ասում էին ստեղծող մարդը չպիտի ընդհանրապես մտածի դիմացինը հիմա էսկուզի կարդա թե չէ, ինքը պիտի վերցնի խնդրեմը, որտեղ մեծ հաշվով բոլոր ստեղծագործ մարդիկ խնդրեմ են լուծում, ինչ որ մի խնդիր են լուծում։ Ինքը պիտի վերցնի այդ խնդիրը եւ մարսելով իր մեջ անցկացնելով, ֆիլտրելով հնարավորինս պարզ ձևով ներկայացնի շրջապատին, որ մարդիկ բան հասկանան։ Այսինքն եթե կա խնդրեմ, որը ոչ ոք կոպիտ ասած գլուխ չի հանում, ստեղծագործ մարդը, որ իրան դրել է ստեղծագործողի տեղ, արդարացիորեն կամ ոչ։ Ինքը վերցնում է խնդրեմը, մարսում է, իր մեջով ֆիլտրում է եւ պարզ ձևով ներկայացնում է ունկնդրին։ Աշխարհանցիր Արարատի պես գագաթ չկա։ Հիմա Չարենցը նայելա, ոչ մեկի մտքով չի անցել տենց բան, ասեմ, այն սիրուն սարավայ բան, բայց չի մնացել, բայց Չարենցը մի բանա գրե, ոպ մեկը դա դարձավ պեչատ, կնիքի պես մտավ ազգամնակչության մտքի մեջ։ Կամ, ասենք ուրիշ ինչ-որ մի ֆանտաստիկ բան, ինչ-որ մի մեծ գրողներին չցիտեմ, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Ասենք Թումանյանը էլի գեղը մեծացենա բանը կայներա սարիցերի խժացե ճվացե, բայց այդ ճվալու արդյունքում մարդը Թիֆլիսա գնացե, բանա գնացե, զարգացել է, այդ գյուղի մեջից, ով որ դսեղ եղել է հասկանաց, որ բացարձակ կապ չունի թե մարդը որտեղած է։ Որտեղ Թումանյանը իմ կարծիքով ինքը իր էությամբ, որը իմ կարծիքով մեծագույն հայորդին է, ասենք 20-րդ դարի մեծագույն զավակն է, որտեղ ինքը հենց Հայաստանի ծնած է։ Ասենք հիմա լիքը անուններ կարանք տանք, Մոսկվայում ասախ կյանքը ապրի, ասենք Արամ Խաչատրյանը, ցավն է տանը մեր Բեթհովենն է, ես այդքան չկամ Արամ Իլիչի մասին որևէ վատ բան ասեմ, հա։ Բայց
Պարզ բանա, որ սա կյանքը Մոսկվաները ապրած, այդ ակադեմիաները, այդ բաները, դե կոմպոզիտորների միության նախագահ բան, դե Արամ Խաչարյան բա պիտի Մասկարադ ու Սպարտակ գրեր, բա ինչ պիտի աներ։ Թիֆլիսը ծնվե, մեծացե բան, այսինքն դասեղ, ով որ եղել է իր տուն թանկանը, էությամբ մարդը տես ուրա գնացե հասե կաթողիկոսին, հիմա ասում են կաթողիկոսին բանը ասե Նիկոլը։ Թումանյանը գնաց դոշից բռնեց ասեց Գևորգ 5-ես դու կաթողիկոս ես, ես ամենայն հայոց բանասերս նման կերլի մի հատ դզվի։ Ու վերջ, այ դրա համար եմ ես իրան հարգում, որ ինքը այդքան վայ Սուրբ Հայրիկը ասեց բանադիգայս, տես բաներ չասեց, արա գնաց մի երկու հատ կարողա չրպելա, մենք չգիտենք, արել է հաստատ Թումանյանն իմանալով արած կլինի իր ցավն է տանեմ, բայց այդ չի կարևոր, որ ինքը այդ գեղի, այդ թոնիրի, այդ գոմի մեջից դուրս եկել է ուրա հասել։ Հələ ուրա գնաց է հասել, ինչերա գրե, կյանքի դա Մարաթումանի պես հայ չկա, մի խոսքով